Բագրատ Սրբազանի շարժման հետ կապված պահանջում են ձեր հրաժարականը, անհնազանդության ակցիաներ են լինում, ինչ կասեք, դուք ասում եք ժամանակին, եթե ժողովուրդը փողոց դուրս գա, ես կհեռանամ, այդ մարդիկ ժողովուրդ չեն, ինչ պլաններ ունեք? Ես կարծում եմ իմ ասուլիսում, որը տեղա ունեցել 2024 թվականի ունիս ներուծում, մայիսի 7-ին էր, բոլոր հարցերին պատասխանել եմ, նույն հարցերին ունեն նույն պատասխանը։ Եթե ժողովուրդը ուզենա Հայաստանում անել իշխանապողություն, ժողովուրդը քանի։ Այդ ուղղությամբ չի անհանգստացնում այս վիճակը։ Քանակը մարդկանց։ Եթե ժողովուրդը ուզենա իշխանապողություն անի, ժողովուրդը քանի իշխանապողություն։ 2018 թվականին ժողովուրդը ուզեցավ իշխանապողություն անի կամ հեղափոխություն անի կամ իշխանապողություն բառասխալը կառավարության փոփոխություն, կառավարող մեծամասնության փոփոխություն, ժողովուրդը երբ ուզենա այդ փոփոխությունը անել, այդ փոփոխությունը կանի, եւ դա մեր քաղաքական թիմի հանձնառությունն է։ Մենք անթա դրա մասին ենք խոսում, որ ժողովրդի իշխանությունը ոչ մի րոպե չպետքա լինի կասկածի տակ, եւ չի լինի, եւ չի եղել։ Պարզապես ինչքան մարդ լինի օրինակ հրապարակում, որ դուք ձեր ասածի համապատասխան ժողովուրդը։ Գիտեք, ես մարդկանցով հաշվապահության սիրահար չեմ, եւ ես ասում եմ, եթե ժողովուրդը ուզենա անել կառավարության փոփոխություն, ժողովուրդը դա կանի համոզվացել։ Պարոն Փաշինյան, որպես հարցի շարունակություն, ինչպես պետք է ժողովուրդը ուզի, ինչպես դուք պետք է տեսնեք մարդկանց թվականակով է պայմանավորված թե այլ հանգամանքներով, եւ հարցս 3 դեպքներ կներողություն խնդրում։ Նույն հարցը ունի նույն պատասխանը։ Եթե եւ երբ ժողովուրդը ուզենա անել իշխանության փոփոխություն, ելի կները կառավարության կամ կառավարող մեծամասնության փոփոխություն, ժողովուրդը դա կանի։ Պարոն Փաշինյան, Չէ, պայմանավորվել է։ Ավարտ հետո Պարոն Փաշինյան 3 խոչընդոտ պես վեհապարտ մուտքը Սարդարապետ